Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ռազմական հակահետախուզության դեպարտամենտի ծառայողները հանցագործությունների դեմ պայքարի շրջանակներում իրականացրած օպերատիվ հետախուզական գործունեության արդյունքում բացահայտել են պետական դավաճանության հերթական դեպքը Պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի 2021 թվականի օգոստոս-նոյեմբեր ամիսներին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից հայտարարված ռեամսիա հավակներին մասնակցած զինծառայող Շարկային Ան կարճ ժամանակով arrangement-ով առնջվելով պետական ու ծառայողական գաղտնիկ գազող տեղեկությունների հետ 2021 թվականի հոկտեմբերին Facebook սոցիալական կայքի միջոցով ցանոթացել է օտարերկրյա հատուկ ծառայության աշխատակից հանդիսացող պայմանական անունով հանդես եկող Անզի հետ եւ հավակագրվելով վերջինիս կողմից անձնական շահագործ երկրրվածությունից ելնելով իր բջջային հեռախոսի WhatsApp հավելվածի միջոցով նույն ժամանակահատվածում հավաքել եւ հատուկ ծառայության ներկայացուցչին է հանձնել իրեն վստահված դիրքի դրա կոնկրետ տեղակայման դիրքապահ հանznակազմի խանակի սպառազինության դրանցում ծառայության անցկացման կարգի վերաբերյալ պետական եւ ծառայողական գաղտնիկ գազօխ տեղերկություններ որոնց դիմաց ստացել է իբր իր զրուցակցի մերկ լուսանկարները 2021 թվականի օգոստոս-նոյեմբեր ամսին մասնակցել եմ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից հայտարարված ճերմսի ավակին, որին տակով ցեպակա նախաձեռնությամբ կապեմ հաստատել օտար երկրի հանուց առողջության ներկայացիչների հետ։ Օվհեդշոփումների ժամանակ անձնական շահից ելնելով նրա պանջով փոխանցել եմ ռազմական բնույթի տարբեր տեխակատվություններ։ Այդ թվում Իմ դիկի դրա կոնկրետ կայման դիրքում գտնող անձանց նրանց հյուրանཁանջուրին կծված ձենքերի եւ ռազմամթերքի մասին զգջում եմ քաղաքացի համար Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում նախաձեռնված քրեական վարույթի ճերճանակերում հիշյալ անձը ձերբակալվել է քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է Ծանուցում Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը նապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով